Ողջույն, ձեզ հետ են Մարիան եւ Սուրենը։ The Tripping Couple-ը։ Եւ մենք եկել ենք հիանալու։ Ինչով։ Բալիով։ Այս ես սիրում չի տես բալի։ Բարի լույս բոլորին։ Բարի լույս։ Մենք այսօր սկսում ենք հետաքրքիր trip Բալի երկայնքով, կղզու երկայնքով։ Շարժվելու ենք մեր մեկ պայուսակով եւ մի քանի իրով վերնախցիկում, գնալու ենք bike-ով։ 2.5 ժամ ճանապարհ ունենք դեպի շաբաթ հավես trip։ Այո, դեպի ծովափնյա հատվածներով Բալի։ Ուղևորվում ենք դեպի Lavina Beach, դեպի հյուսիս։ Դեպի հյուսիս։ Բարի ճանապարհ մեզ։ Դե bike-ի տուր։ Երբ Google Map-ին խնդրել ենք մեզ ճանապարհի վրա հանի, Google Map-ը Բալիում, դաշտերով ամենում։ Եկավ ժամանակը բենզին, հա? Բենզին ենք, չէ՞, լցնում, սուր։ Բենզին լցնելու, ահա։ Ահա և մեր գիժ աղջիկը։ Այսպես կնստի նա մեր bike-ը։ Այ այստեղ կանգ առան, ահա Սուրենը մեզ համար որևէ բան է ընտրում, այս կողմում այսպիսի տեսարանով նստելու ենք և շնորհավոր մարտի 8, ահա և մեր ելակները, ինչ սիրուն, և ելակի հյութերը։ Մենք լիցքավորվեցինք, բարձր տրամադրությունով շարունակում ենք մեր ճանապարհը, ունենք ևս 1 ժամ դեռ։ Ամպերի միջով։ Կանգ առ 2, կանգնել ենք, որպեսզի Սուրենը ծխի, և նայենք այս հիանալի տեսարանին։ Այստեղ հնդկական պոպոկ կա։ Processing. Այ, ինքը այսպես է աճում։ Yeah, processing the cashew nut. 1, 2, 3, 4, 5, 6. Ժողովուրդ, եթե գալիս եք Բալի, առաջի անգամ եք bike քշելու, խորհուրդ չենք տա ամեն պատահած ճանապարհով գնաք, որտեվ օրինակի համար նայեք, առանց արագություն տալու իներցիայի տակ օրինակի համար ոնց է գնում bike-ը, թեթև, իրականում թեթև սպուսկ է ինքը։ Բայց սա գնում է առանց գազով։ Մենակ արգելակում եմ անում, որ հանկարծ չգանք, ահա, տեսեք։ Այ հետևներս անձրև չի։ Ժողովուրդ, ինչ որ անոմալ գոտի ենք ընկել, այսքան տեղ անձրև է գալի, այն կողմը չկա անձրև բացարձակ ու գետինն ահա որ թաց է։ Լավ, գնացինք։ Մենք ու Բալիի անձրևը։ Մենք անցանք անձրևի միջով և այժմ արևն է մեզ դիմավորել։ Օհ, վերջապես արև, կանգ ենք առել։ Մի պահ հանգստանանք ու շարունակենք ճանապարհը։ Այնտեղ, օհ, ծով, Լովինա ենք հասնում։ 10 րոպեից կլինենք արդեն Լովինայում։ Գնանք մեզ մնալու տեղ ման գանք։ Այո։ Թրջվեցինք, չորացանք, քրտնեցինք, հոգնեցինք, բայց դե այդպիսինն է ճանապարհորդությունը։ Ահա և մենք ժամանեցինք մեր հյուրանոց, այսպիսի հիասքանչ բակով է, այստեղ ձկնիկներ կան։ Մի անգամից room tour անենք, որտեղ շատ-շատ հավանեցինք մեր սենյակը, այսպիսի գեղեցիկ պատշգամբ ունենք։ Այս կողմում ունենք հսկայական, հսկայական իրոք լոգարան, այստեղ ունենք սեղանիկ և այս կողմում կամուրջիկ կա և այն կողմում ունենք լողավազան։ Օ, այս կողմում լոտոսներ կան։ Երգող մորաքույր եւ հիասքանչ ա ուղղակի։ Օ, ես արդեն ուզեցի լողալ։ Իսկ դուք գիտեք, որ Ինդոնեզիայում կոկոսի ծառից կոկոս քաղելը նշանակում է վատ բախտ։ Այսպիսով կարող ես այսպես նայել, զմայլվել, բայց ձեռք չես կարող տալ։ Պետք է շուկայից գնես կամ ում ծառն է, իրան վճարես, որ ինքը քեզ համար քաղի այդ ծառից։ Եվ ահա մենք արդեն ժամանել ենք, սնվում ենք, ամեն ինչ շատ հիասքանչ է եւ այստեղ ունենք դելֆինիկի արձանը, որը մեզ է դիմավորում, լավին վիճում եւ սոված Սուրեն։ Մենք որոշեցինք ծովափի փոխարեն մի քիչ զբոսնել, քանի որ անձրևային եղանակ է։ Օ, այստեղ շունաներ կան։ Մի քիչ հանգստանալուց հետո դուրս եկանք զբոսնելու Լովինա Բիչում։ Այ այսպիսի հիասքանչ վայր տեսանք, որոշեցինք գալ, շատ անուշ բույր։ Ա, այստեղ Սուրենը արդեն մարտիրության տրամադրությամբ։ Սենց մեծանա, հիմա ասեմ։ Անձրև գալ, շատ ուժեղ։ Բոլորը լքում են տարածքը։ Ջուր մեկը ասում է, մեկ րոպե ես կփորձեմ դադարեցնել անձրևը, զանգ եմ անում։ Թե ինչ իրանց աստվածներին էր էլի զանգում։ But I said I will call the God to stop the rain. I believe you. Okay, good, good, good. This guy believed me long time ago already. Yeah. Many, many years. Այստեղ ունենք նարգիլե։ Տոնից տոն։ Մի խոսքով անձրևը ուժեղացավ։ Օ, իսկ մենք եկանք արդեն ավելի փակ հատված։ Բարից դուրս եկանք, չեմ ուզում։ Բարից դուրս եկանք ու հիմա այսպես ջրի միջով մի պահ անձրևը դադարեց, Ծովը դուրս է եկել։ Ծովը եկել հասել է այստեղ։ Եկանք սնվելու, նրանց չկա։ Այս կողմում երգում են, ի դեպ սկզբից ասում էր Հայաստան։ Ուրեմն այստեղ էս մարդը նստած գիտարա նվագում, երգում է գողի աղջկան, ու գնալով մոտիկանում է գողի աղջկան երգելով, ու մեկ էլ հանկարծակի գալիս է երիտասարդը ու Oh, thank you, մեր համար հիմա երգ են նույնիսկ երգում։ What you like song? What you like? Մի խոսքով մեկ էլ սենց ինքը երգելով մոտիկանում է, մեկ էլ եկավ երիտասարդը ու հասկացանք, որ Այն երիտասարդը։ Ու բոլորը մի հատ բուռն ռեակցիա տվեցին, որ Ու ինքը աթոռ էս կողմ քաշեց, շարունակեց նստել։ Չհասկացավ, թե ինչ է կատարվում իրականում։ Համենայն դեպս բոլորս եկել ենք նույն տեղից, Funky Place-ից, որ անձրևը կտրել։ Այժմ փորձելու ենք seafood-ով ինդոնեզիական ուտելիք, անունը չգիտենք, այսպիսի տեսք ունի, երաժշտությունն է հնչում։ Բարի լույս բոլորին, առավոտյան ժամը 6-ն է, դուրս ենք եկել, որպեսզի գնանք դելֆինների հետ լողանք։ Գնում ենք մեր նավը, որպեսզի նստենք ու ինչ չէինք տեսել, եթե տեսանք հավերը հել է թառել են ծառի վրա ու լուսաբաց են դիմավորեցին ու ասեցին, խնդրում ենք ծովափ եկեք։ Եկանք ծովափ ու հիմա փորձում ենք գտնենք այդ տղուն, հեն նա։ Ահա եւ մեր նավակը բարակ։ Դե ինչ շարժվեցինք։ Այ, այսպես մեր սիրունիկ նեղլիկ նավ։ Մենք արդեն հանդիպման վայրում ենք, հիմա մեր նավապետը կզանգահարի դելֆինների գլխավորին եւ կխնդրի, որ նրանք դուրս գան եւ Դե ինչ, դելֆինների տուրը չի տարբերվում Շրի Լանկայի կետեր տենալու տուրից, որովհետև հազարավոր նավակներով գնում ենք, որպեսզի դելֆիններ տենանք։ Եվ կրկին խաբված ենք զգում, դելֆինները քնած են այս ժամին։ Ահա դելֆինները այնտեղ եւ իհարկե Նավակ, ինչ որ փակել։ Արդեն ետ ենք վերադառնում։ Մի քանի դելֆինիկ տեսանք, շատ, շատ, շատ գեղեցիկ էին։ Եվ այսպես հաջողություն ասելով Լովինային շարժվում ենք առաջ, ավելի Անվախ շուիկները։ Այ այսպիսի շքեղագույն վայրում կանգ առանք դրոնով նկարելու։ Եվ ահա կրկին մենք հասանք այս հիասքանչ վայրին։ Այսօր տեսարանը էլ ավելի հիասքանչ է։ I'm afraid of them. Այստեղ չղջիկներ կան և ինչ-որ կան։ Սուրեն, զգույշ հետ։ Ահա և մենք հասանք մեր գեղեցիկ երանոցային համալերը։ Սկսա մեր բունգալոն։ Օ, այն ով է այնտեղ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ձեզ հետ չէինք սպասում հաղորդաշար Սուրեն Անտոնյանի հետ։ Այստեղ ունենք փոքրիկ տերասա, այսպիսի, նաև ունենք ելակներ, այստեղ ելակներ շատ են, դե ներս եկեք, համեցեք։ Ունենք լայն ընդարձակ փայտե բունգալո, երկու աշխատասեղանով, ինչը յուրօրինակ Հիասքանչ է։ Մեծ king size անկողին, պուճուրիկ բազմոցիկ, մի խոսքով այսպիսի սիրունիկ սենյակ և ունենք այսպիսի լայն ընդարձակ գեղեցիկ կահավորված սանհանգույց, ինչը շատ Հիանալի։ լավ է։ Իսկ այստեղ հիասքանչ տեսարան է բացվում դեպի Փեդունգուլ, հա, տարածաշրջանը այդպես է կոչվում, կամ միգուցե Շեփոր։ Բարի լույս, օրը սկսում ենք արևային, իսկ այս կողմում Սուրենն արդեն նախաճաշում է, այսպիսի սիրուն նախաճաշ ունենք։ Ողջույններ! Ձեզ հետ է Tripping Couple-ը, Մարիան և Սուրենը։ Այո, այսօր հիասքանչ առավոտ է, ինչպես տեսնում եք, արևային հոյակապ եղանակ և մենք եկել ենք ուր։ Եկել ենք Ուլունդանու Temple։ Ուլունդանու Temple։ Օ, կակտուսների սիրահարների համար այս փոքրիկ հատվածը դրախտ կլինի։ Բազմատեսակ կակտուսիկներ, սուկուլենտներ։ Այս հատվածում ձուկիկներն են լողում։ Եվ բազում կոպեկներ։ Ողջույն սիրելիներս, քանի որ մենք շատ հավանեցինք այս սարի վրա գտնվող հատվածը, մենք որոշեցինք ավելի ընդլայնել մեր տնակը։ Այստեղ ունենք փոքրիկ այսպիսի սիրուն խորովածի համար հատկացված տարածք։ Այստեղ ունենք այսպիսի մեծ լայն տերասա մեր բազմոցիկով և գալիս ենք ներս։ Մեծ փայտե բունգալո, մեծ անկողնով և ի զարմանս բոլորիս, սարում մենք ունենք մեկ աշխատանքային սեղան, երկու աշխատանքային սեղան, ինչու նաև երեք աշխատանքային սեղան։ Իսկ այստեղ ունենք կիսափակ տրոպիկական լայն ընդարձակ դուշ։ Հոյակապ է։ Էլ ինչ սարեր առանց խորովածի։ Մենք պատրաստվում ենք խորոված անել այստեղ, բայց չկարողացանք այս սիրունիկ մառախուղի պատճառով, բայց մենք գտանք այլ միջոց այն անելու։ Այստեղ ունենք լիքը, լիքը, լիքը համով բաներ, որոնք պատրաստելու ենք գազի վրա։ Դե ինչ, սկսեցինք։ Նամ, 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 նամ։ Անձրևը ամեն ինչ էլ ավելի ռոմանտիկ է դարձնում։ Սե լավ, ինչ լավ է, այնտեղ կրակ չվառեցինք, որովհետև կթրջվեինք։ Բարի լույս, երեկվա չքնաղ օրվանից հետո այսպիսի արևային եղանակ է բացվել և մենք ուղևորվում ենք տեղական շուկա։ Այ։ Շուկան փակ էր և մենք որոշեցինք գալ և սուրճ խմելու։ Ունենք Բալի coffee և այս կապուչինո և տեսարան դեպի ամպերը, լեռները, ծառերը ամենուր։ Բարի լույս, այսօր օրը սկսում ենք ճանապարհից, ուղևորվում ենք դեպի Ուբուդ, մեզ մաղթում ենք բարի ճանապարհ, հաջողություն մաղթելով Ճանապարհին հանդիպեցինք կապիկների անտառին, Բայց որոշեցինք իսկական մեծ անտառ, ոչ թե հսկայական անտառ։ Եթե հիշում եք, գնալուց տեսել ենք այս անտառը։ Ոյ, սխալ տեղ էի գնում։ Գնալուց տեսել ենք այս անտառը, ուզում էինք այցելել և հետ գալուց որոշեցինք կանգ առնել։ Գնել ենք տոմսերը 75,000։ Okay։ Տիկետները մար։ Here is։ Օ, հսկա անտառ եմ սպասում։ Ահա, և մենք ներսում ենք։ Sometimes it's still all bag, yeah. Բարև։ Մարիայից ես վերցրել, հա։ Բարև ձեզ։ Մարիան և Monkey Forest-ի կապիկները։ Oh, so cute։ Մար, բայց հեռու գնա, որ չթռնեմ վրեդ։ Չքնաղ անտառը, չքնաղ։ Հսկա ծառերով։ Վաու։ Իրանք գիտեն, որ խելոք ես գալու, ես կերակրես նստած սպասում։ Ոյ, ոյ։ King Kong։ Ինչ։ Այս մեկը թռչեց Սուրենի գլխին։ Small one, they friendly. Long as you, yeah, that is your friend, the new friend. New friend from Sangeh. Forest. With long tail. Ուզում ես ուտել։ Հələ կանգ։ You can enjoy your time.